Երորյա մասնավորայցով Հայաստան ժամանած Ուելսի արքայազն Չարլզը այսօր առավոտյան այցելել է Էջմիածին, որտեղ նրան ընդունել է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը. Գարեգին II-ը արքայազնին է ներկայացրել հայոց եկեղեցու պատմական առաքելությունը հայ ժողովրդի կյանքում։ Վեհապար հայրապետը եւ արքայազնը անդրադարձել են նաեւ միջեկեղեցական հարաբերություններին, մասնավորապես հայ եւ անգլիկան եկեղեցիների միջև գոյություն ունեցող սերտ կապերին եւ համագործակցությանը։ Պատասխանելով մեր այն հարցին, թե արդյոք արքայազնը տեղյակ էր հայոց եկեղեցու պատմությանը եւ այն, որ հայերն աշխարհում առաջինն են ընդունել քրիստոնեությունը, վեհապար հայրապետի մամուլի խոսնակ Տեր Վահրամ Քահանամելիքյանը ասաց, թե այո, Ուելսի արքայազնը ծանոթ էր այդ ամենին եւ անցած 3 օրերի ընթացքում տարբեր սրբավայրեր կատարած այցելության ժամանակ հայ եկեղեցականները արքայազնին մանրամասն ներկայացրել են հայ ժողովրդի պատմությունը։ Նշենք, որ Միացյալ Թագավորության Թագաժառանգը Հայաստան էր ժամանել Երևան իմ սեր բարեգործական ծրագրի շրջանակներում։ Նրան Հայաստան էր հրավիրել նախկին վարչապետ Արմեն Սարգսյանը։ Երորի այցի ընթացքում Ուելսի արքայազնը այցելեց Մատենադարան, ապա նրան ընդունեց Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը։ Ուշագրավ է, որ արքայազնի այցը ուղեկցվեց մի խումբ բնապահպան երիտասարդների բողոքի ակցիաներով։ Նախ երիտասարդները փոքրիկ ցույց կազմակերպեցին Մատենադարանի հարևանությամբ, փորձելով արքայազնի ուշադրությունը հրավիրել Ամուր Սարում ոսկու հանքի շահագործման խնդրին։ Նշենք, որ այդ հանքի շահագործումը պետք է իրականացնի բրիտանական Lydian International մասնավոր կազմակերպությունը, որի կառավարիչների խորհրդի անդամ է նաև նախկին վարչապետ Արմեն Սարգսյանը։ Բնապահպանների համոզմամբ Վայոց ձորի մարզում գտնվող այդ հանքի շահագործումը բնապահպանական լուրջ խնդիրներ կարող է առաջացնել 10 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Ջերմուկի, ինչպես նաև Սևանա լճի համար։ Հաշվի առնելով, որ արքայազն Չարլզը վայրի բնության համաշխարհային կազմակերպության Մեծ Բրիտանիայի գրասենյակի պատվավոր նախագահն է, բնապահպանները ցանկանում էին հորդորել Թագաժառանգին կանխել այդ հանքի շահագործումը։ Կարծում եք, ինչ որ լծակներ նա ունենա կամ կցանկանա ներգրավել մասնավոր ինչ որ մի ընկերության ներդրումները կանխելու հարցում։ Ինքը հենց մասնավոր մի ընկերության կամ մասնավոր մի մարդու հրավերքով է Հայաստանում գտնվում։ Արմեն Սարգսյանը անմիջականորեն շահագրգիռ կողմ է Ամուր Սարի հանքավարի շահագործման հարցում, եւ նա իհարկե որպես ընկեր, ասում են իրենք ընկերներ են, նա կարող է բնապահպանական նաև գաղափարներից ելնելով ինչ որ կերպ ազդել իհարկե միանշանակ։ Բայց արքայազնին բնապահպաններն այդպես էլ չտեսան, քանի որ Միացյալ Թագավորության Թագաժառանգը Մատենադարանի շենք մտավ ոչ թե նախապես ծրագրված մուտքից, այլ նորակառույց մասնաշենքից։ Բնապահպանների համոզմամբ արքայազնն այդ կերպ ուղակի խուսափեց իրենց այդ շփումից։ Երիտասարդների ակցիաները այդքանով չավարտվեցին, նրանք բողոքի ակցիա անցկացրեցին Օպերայի շենքի հարևանությամբ, որտեղ 3 արքայազնը ունկնդրում էր Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբին։ Արքայազն այ ընկեն, արքայազն այ ընկեն, մենք չենք ուզում քեզ կծել, մենք չենք ուզում քեզ կծել, քեզ վայել չէ ետնամուտ, քեզ վայել չէ ետնամուտ, մենք չենք խաղում Ռոբին Հուդ, մենք չենք խաղում Ռոբին Հուդ, ոսկի չունեն ձեզ տալու, ոսկի չունեն ձեզ տալու, ջերմուկ հանչի դառնալու, ջերմուկ հանչի դառնալու։ Հավելենք, որ այսօր մայրաթոր կատարած այցից հետո Ուելսի արքայազն Չարլզը մեկնեց Հայաստանից։ Thank you.